Երևանի թիվ 6 հիմնական դպրոցի 7-րդ դասարանի աշակերտուհիներ ենք։ Մենք իրականացրեցինք նախագծային աշխատանք հանրահաշիվ առարկայից։ Թեմա՝ հանրահաշվական գիտելիքների ստուգման այլընտրանքային կամերա։ Նախագծի ղեկավար Ասլանի։ Ես Միլենա Սարգսյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ մաթեմատիկան չի ընդունում ստեր, այն երբեք չի խաբում։ Ես Նարեկ Բալյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկա առարկան, քանի որ այն չունի ազգային պատկանելություն, այն ամբողջ աշխարհի լեզուն է։ Ես Մանե Պողոսյանն եմ, սիրում եմ մաթեմատիկան, քանի որ մաթեմատիկայում ամեն ինչ պարզ է և ճիշտ ճանապարհով ես գնում։ Ես Արինե Հարությունյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ հաճույքը, որը ստանում ես ճիշտ լուծելիս, նման է հաղթանակի։ Այդ հաղթանակի ուղին որոնելուց գտանք պարզ եղանակ մաթեմատիկա առարկան սիրելի ու մատչելի դարձնելու համար։ Մենք ստեղծեցինք խաղ, որի անունն է Իմ բառերով։ Այժմ ներկայացնեմ մեր ստեղծած խաղը։ Ահա այն, Իմ բառերով։ Խաղի մեջ ներառվում են խաղի կանոնները, հուշաթերթ, որի մեջ գրված է մաթեմատիկական բանաձևը և սահմանումը։ 20 խաղաքարտեր և ավազե ժամացույց։ Իմ բառերով խաղի կանոնները։ Թիմերի բաժանում։ Խաղացողները բաժանվում են երկու կամ ավելի թիմերի։ Յուրաքանչյուր թիմում առնվազն երկու մարդ։ Խաղի ընթացքում։ Յուրաքանչյուր հերթի ընթացքում թիմից մեկ հոգի մաթեմատիկական տերմիններով, մաթեմատիկական լեզվով բացատրում է քարտի վրա գրված բառերը, առանց օգտագործելու ինքը բառը, բառի մասերը կամ արմատները, թարգմանությունը։ Ժամանակ։ Յուրաքանչյուր թիմ ունի սահմանափակ ժամանակ, սովորաբար 1 րոպե կամ ավազե ժամացույցի չափով։ Միավորներ։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակած բառի համար թիմը ստանում է մեկ միավոր։ Եթե բացատրողը սխալ է թույլ տալիս կամ ասում է բառը, այդ դեպքում միավոր չի վաստակում։ Եթե բառը բացատրել է ոչ մաթեմատիկական լեզվով ու թիմը գուշակել է այդ բառը, թիմը վաստակում է 0.5 միավոր։ Հաղթանակ։ Խաղը շարունակվում է մինչև հավասար քանակով քարտերի ավարտը և հաղթում է ամենաշատ միավոր ունեցող թիմը։ Այս խաղը հարմար է խաղալ դասարանում դասընկերների հետ։ Քարտերում ընդգրկված են այնպիսի բառեր, որոնք կհետաքրքրեն յուրաքանչյուրին։ Խաղի նպատակն է զարգացնել մաթեմատիկական մտածողությունը, հանրահաշվական տերմինների իմացությունն ու բացատրական հմտությունները։ Խաղի նպատակն է հետաքրքիր ձևով ամրապնդել մաթեմատիկական գիտելիքները և զարգացնել տրամաբանությունը։ Խաղի նպատակն է ստուգել մեր գիտելիքները մաթեմատիկա առարկայից։ Իմ բառերով խաղի միջոցով կսովորենք և ու կսիրենք մաթեմատիկա առարկան խաղալով։ Մաղթում ենք վայելել հաղթանակի բերկրանքը յուրաքանչյուրիդ։ Մի հատ էլ անցնել, ցած դրեք, հետաքրքիր խաղ ենք խաղում։ Հիմա ես պետք է ձեզ ասեմ թերթում գրված բառերը, բացատրեմ, դուք պետք է գուշակեք։ Այն բնազդական բանաձևը, որի պատասխանն է A քառակուսի մինուս 2AB պլյուս B քառակուսի։ A մինուս B քառակուսի։ Ճիշտ է։ Այն առարկան, որ կազմված է թվերի և արտահայտությունների գործոնների։ Գծային ֆունկցիայի բանաձև։ Կամ հավասար է։ Y հավասար է։